Երևանում է Լևոն Արոնյանի բրոնզայի Կիսանդրին։ Հեղինակը գերմանացի քանդակագործ Բերտրան Ֆրայսլեյբենն է, որը հայ գրոսմայստերի Կիսանդրին պատրաստելու համար աշխատել է ավելի քան 2 ամիս։ Գաղափարն ու առաջարկը եղել է քանդակագործին, արվեստագետն ու իր հերոսը հանդիպել են, երբ Արոնյանը եղել է Գերմանիայում։ I used to live in the same town as I do. Ամեն ինչ համընկավ, Լևոնը Բեռլինում էր եւ ես նրան հրավիրեցի իմ արվեստանոց, նա եկավ հեծանիվով, մենք զրուցեցինք ու սկսեցինք աշխատել։ Ես շախմատի սիրահար եմ ու շատ եմ գնահատում այս մարզաձևում Հայաստանի դերը։ Ֆրայսլեյբենը հայտնի քանդակագործ է Գերմանիայում, Գերմանիայի նախագահների եւ ճանաչված շատ քաղաքական գործիչների Կիսանդրիները նրա ձեռքի գործն են։ Արձանի կարկասը կավից է, էսքիզից հետո այն բրոնզաձուլվել է, 5 կիլոգրամանոց պատվանդանի հետ կշռում է 22 կիլոգրամ։ Արոնյանն այժմ Հայաստանում է, բայց միջոցառմանը ներկա չէր, քանի որ պատրաստվում է կարևոր մրցաշարի։ Կիսանդրու մասին կարծիք հայտնեց գրոսմայստերի կինը, շախմատիստ Արիանա Կաոլին։ Սովորաբար կարևոր մրցաշարերից առաջ այսպիսի նվերները շեղում են Լևոնի ուշադրությունը, սակայն այս դեպքում նա շատ ոգևորված է, արվեստը եւ շախմատը համադրելի բնագավառներ են։ Գերմանիայի ժամանած մեր հյուրերին սիրով հրավիրում եմ տեսնելու Երվանդ Քոչարի աշխատանքները։ Դեռևս հայտնի չէ, թե որտեղ կտեղադրվի Արոնյանի Կիսանդրին։ Աշխատանքի համակարգողները եղել են շախմատի տանը եւ կարծում են, որ Կիսանդրին տեղադրելու համար իդեալական վայր է։ Քանդակագործ Բերտրան Ֆրեսլեյբենը, որը մի քանի օրում հասցրել է սիրել Հայաստանը, բացեց պակագծերը։ Կիսանդրի պատրաստելու համար արդեն առաջարկի արել հայ բռնցքամարտիկ Արթուր Աբրահամին։ Գրիգոր Ավետիսյան, Անդրանիկ Արթենյան, ժամը լրատվական։